Ինակ բնակչության ներգրավվածությունը աշխատանքային պրոցեսների մեջ, հա, այս ցուցանիշով մենք շատ բարձր չենք, համեմատած մյուս երկրների, անչափ բարձր երիտասարդության գործազրկությունը, մոտավորապես 37% 18-ից 25 տարեկանների խմբում. Շատ բարձր է, բոլորս գիտենք, որ մենք վերջին տարիներին անընդհատ արտաքին պարտք հավելացրել ենք եւ արտաքին պարտքի հարաբերակցությունը համախառն ներքին արդյունքի նկատմամբ արդեն շատ բարձր ցուցանիշ ունի, համապատասխանաբար տարեկան սպասարկման ծախսերը եւս արտաքին պարտքի սպասարկման ծախսերը եւս շատ բարձր է։ Մտահոգիչ է այն, որ լանի օտարերկրյա ուղղակի ներդրումների ներխոսք երկիր շատ ցածրելի հնայի նկատմամբ մոտավորապես 3%-ի և վտանգավորն այն է, որ նվազողական է վերջին, ասենք, տարիների ընթացքում։ Անհանգստության տեղիք է տալիս այն, որ զբաղվածության մեծ մասը, մոտավորապես 36%-ը բաժին են դնում գյուղատնտեսությանը։ Այսպիսի մի ցուցանիշ կա ներկայացված աշխատանք և զբաղվածություն հատվածում, որը կոչվում է խոցելի զբաղվածություն, դրա մեջ վերցնում են այն մարդկանց, ովքեր որ տնային աշխատանք են անում, որը չի վճարվում, կամ էլ ինքնազբաղված են, դրանց տեսակարար գրշիրը 42% է մոտավորապես։